Լավ դե լուս վերջացրու, ինչքան պիտի տխրես։ Չես հասկանում, որ չեմ կարողանում։ Այմ այս դեմքով պիտի գնաս քնության։ Չգիտեմ, արդեն ուշացել եմ։ Կարողան է արդյոք թողնեն։ Չգիտեմ։ Դիմա տես, եթե թողում են զանգի։ Լավ։ Զանգի Գրիգորյանին։ Այս է կզանգեմ։ Հա լուս։ Ամեն ինչ լավ է։ Հա դե լավ, մենք գնացինք։ Լավ։ Զանգում ես Գրիգորյան, ուզում էր հետը տանպայման խոսեր։ Արսեն, կարամ մոտը գնամ։ Կարաս։ Ուղղակի չեմ ուզում արա խոսով ասել։ Բանա եղել։ Չէ, բան եմ որոշել։ Ուզում եմ, որ ինքի իմանա առաջինը։ Լավ, գնացինք։ Եթե դուրը չգալիս, ասա, ուղղակի ասելու համար մի ասելա, որ լավն է, ես էլի կարող եմ փորձել ընտրել։ Ես չեմ էլ կասկածում, որ դու մի 10 հատ էլ կփորձես, բայց ես շատ սիրուն եմ։ Լուրջ շատ սիրուն եմ։ Զանգեմ թող Արտուրը գա։ Չէ։ Արև, ես չեմ մտածի, որ դու սնա հավատես։ Հավատա, որ ոչ մի բան չի կարա մեր հարսանիքին խանգարի, նույնիսկ եթե Արտուրի իմ հարցի շորը տեսնի։ Չէ, հանս, նա հավատ չեմ, ուղղակի պետք չի, որ Արտուրը գա, համ իրենք հոգնում են տենց բաներից։ Միևնույն է, ուզում եմ, որ տեսնի անպայման։ Շատ սիրուն եմ, չէ՞։ Շատ սիրուն եմ։ Որ ինձ շատ ես ազում ես կեստը։ Շատ սիրուն ես։ Դու երբեք չես փոխվելու մեկը։ Սխալվում ես, շատ եմ փոխվել։ Հա՞։ Ո՞նց։ Գիտես, առավոտը լիարժեքության զգացումով եմ արթնացել ու ոչ մի բան ինձ չի անհանգստացնում։ Երջանիկ եմ զգում, անկեղծ։ Հա՞։ Ո՞ւ։ Գիտես, ես կարծում եմ, որ Արտուրը հասկացել է, որ իմ կարիք ունի կյանքում ու հետ է եկել։ Կարծում եմ, որ ինքը իրոք սիրում է ինձ։ Ինչ ես ծիծաղում։ Չեմ ծիծաղում։ Տեսնում եմ, դու ինձ հետ համամիտ չես։ Զանգի, զանգի թող գա Արտուրը տա։ Ես մեկ, երկու, երեք, ես ինձ ուտեք ու պատուհանը կլինի։ Այս տեղի ծերևում է։ Ոնց էր, լավն էր։ Շատ լավն էր։ Շատ լավը չէր, չէ, բայց սկզբի համար վատ չի, նորմալ։ Հենց այսօր էլ կարող եմ գալ, չէ։ Ասեցին, որ այսօր երեկոյան կազատ են սենյակը։ Այսօր կտեսնեմ, չէ, երեխուց։ Երեխուտ, երևի, տեսնենք։ Մի բան կանենք, որ տեսնես։ Հիմա դու տուն կգնաս, մեր տուն։ Ձեր տուն։ Հետո ես կզանգահարեմ քեզ, հետո տեսնենք ոնց ենք տեղափոխվում, լավ։ Էլ չեմ դիմանում։ Անհապեր սպասում եմ, թե երբ եմ տեսնելու երեխուս։ Կտեսնես, կտեսնես, գնացին։ Շատ եմ կարոտել։ Շատ լավ ես արել, գնացին։ Չեմ խանգարում։ Արի, արի, տղա ջան։ Նստիր։ Արդեն գիտեք, չէ՞։
Գիտեմ, ո՞ չգիտեմ։ Հիմա հանգիստ ես։ Հա, հիմա ավելի հանգիստ եմ։ Ես էլ։ Ու գիտես ինչի եմ հանգիստ, որովհետև հիմա կարող եմ քեզ հետ կապված բոլոր մտադրություններս իրականացնել։ Ինչ մտադրություն։ Եթե ես քեզ մեծացնելու հնարավորություն ունենայի, ամեն ինչ այնպես կանեի, ոնց որ Արամս կաներ։ Պատկերացնում ես, դեռ 14 տարեկան էր, արդեն ասում էր տղա պիտի ունենամ։ Ընդհանրապես դժվար մանկություն ունեցող երեխաները շուտ են մեծանում։ Ծանր կյանքը չի թողնում, որ փոքր մնաս։ Հնարավորություն էլ չունես փոքր մնալու։ Իսկ անհայր մեծացած տղաները ձգտում են շուտ երեխա ունենալ։ Այն էլ տղա, որ այն ինչ որ իրենք չեն ունեցել, կարողանան իրենց տղաներին տալ։ Ես մանկություն չտեսայի, ուզում էի, որ Արամը որքան որ հնարավոր է վայելի մանկությունը, բայց… Եթե չգնար պատերազմ։ Եթե չգնար… Ես էլ եմ դրա մասին շատ մտածել։ Անդդ ասում էի, եթե չգար, եթե չգար, եթե չգար… Բայց ճակատագրիս չես փախչի, գիտես ինչ, ինձ թվում է, որ ես ու ինքը չենք կարող չգնալ Ղարաբաղ, հասկանում ես, դեռ որբանոցից, մանկությունից, մեր մեջ ինչ-որ բան կար կուտակված, մենք չենք կարող Ղարաբաղ չգնալ։ Պատերազմը մեր կողքով չէր կարող անցնել, չէր կարող անցնել, առանց վնասելու։ Ես շատ կուզեի տեսնեի նրան, իմ հորը, հենց այն Արամին, որ այդքան պատմում եք, նկարագրում եք, շատ եմ մտածում, որ չեմ համակերպում այն մտքի հետ, որ ինքը չկա, շատ կուզեի կողքիս լիներ, ինձ մեծացներ։ Ես ձեզ երբեք չեմ ասել, բայց… Ասա, ասա տեսնեմ ինչ ես ասում։ Ես ձեր մեջ եմ ուզում գտնեմ հորս։ Չգիտեմ ինչ եմ խոսում, դժվար է նկարագրել այն ինչ որ զգում եմ։ Եկեք ես ես տարեսիքի նմուշը առաջարկեմ, եթե ես ոչ ես ես դուրագալի, և կան բաժակներ էլ ես տեղից ընտրենք, որ քարային գիպյուրանի տարբերակով, որ ձեր սկեստի հետ ավելի համահունչ լինի։ Իսկ ուրիշ տարբերակներ ունեք? Այո, եթե մեկ րոպե սպասեք, ես կբերեմ։ Եթե կարելի է։